Տեղ եկեք, որ պատգամավոր Մհեր Սահակյանին անձեռն մխելությունից ելել է։ Արդար է։ Չեմ կարծում։ Ինչու՞։ Դե Տեղ եկեք, որ պատգամավոր Մհեր Սահակյանին անձեռն մխելությունից ելել են։ Չնայած չեմ ընդունում։ Տեղեր չէ։ Իսկ ձեր կարծիքով արդար է դա։ Ես բավարշե տեղեկություն չունեմ ինչ անձը։ Չեք ճանաչում Մհեր Սահակյանին։ Չէ, չեմ ճանաչում։ Լսել է։ Արդար է ձեր կարծիքով։ Չեմ գարաս։ Չեք հետևում լուրերին։ Դե դա քննիչներն են քննում ես։ Չեմ կարա, իրավաբան չեմ որ։ Ինձ է նորմալ է, ինչ եղել։ Արդար է։ Հա, ինչ կա։ Ինչու՞։ Ես չգիտեմ։ Դե մարդու խեպը դե ունեն փողոցում էր պատահական մարդու խեպեն գչեն բանը։ Որ չեն արդյունքը։ Իսկ դուք տեսել եք նման կադր, որ հարվածել է։ Չէ։ Ասել եմ։ Հա գիտեմ, տերյակ։ Ոչ։ Ինչու՞։ Է քպը երբ արդար գործ արել, որ հիմա անի։ Իրան կարելի է հասնի արձակի, սեղանի խփի վիրավորի, իսկ դիմացինը իրավունքի, հա, որտեղ ինքը ԿՊԱ-կանը նա չէ, նորմալ ասա, մենք բոլորս պիտի հավասար լինենք, ոչ թե իմ ու քո անենք, նստել են չէ, նստել մի լավ բան չարեցին, մի լավ բան չարեցին, որի ժողովուրդը դրանից գոհանա, կարելի է այսպես, հիմա երկիրը տալիս է, քերիք չէ, հլը մի հատ է բարձր-բարձր խոսում եք, այն ինչ է վիճակը տեղ գյուղի, այդ վիճակը Կարելի է հասցնել երկիրը այդ աստիճանի։ Արածները ինչ էր դրանց, եկան ինչ արեցին, որ մեկի մատից փուշ անեցին, հարստացան, կարծում են թե որ փողկապ են կապում, հենց իրենք արդեն իշխանավոր են։ Փողկապ շատերը փողկապ կապել էլ չգիտեին ինչ բանա։ Եկան լցվեցին, թալանեցին, կերան, շարունակում են։ Ինչ են ուզում, ինչ էր արել այդ մհերը, ինչ էր արել, ընդհանրապես իրեն պատասխանել է, ինքնապաշտպանություն չի կարելի։ Իրանց ամեն ինչ է կարելի, արհամարանքով վերաբերվեն ժողովրդին, գները հասցնեն չգիտեմ ինչ աստիճանի, բայց իրենք ունենան հանկարծ, ունենան առանձնատներ, մեքենաներ շքեր, ոնց ալի մի աղքատ երկրում, մա առավոտից իրի գուրացում են հները, հները, թույլ են տվել սխաներ, բայց նրանք երբեք, թույլ չեն տվել թուրքը մտնի Հայաստանի հողը, ազատագրել են ամբողջ տարածքները, Ես ունեցի եմ, անգիր գիտեմ այդ բոլոր տեղերը, եւ Արցախը, եւ Սյունիքը, շատ լավ գիտեմ, եւ տարածքները, եւ եղած իրավիճակը, տարիքսել է թույլ տալիս, միշտ լսել եմ, սա ինչ վիճակ է, մարդը վախենա իր տանը նստի, թուրքը եկել է մտել այստեղ, բացես թողնում գնա, ինչի համար, ես ինչ վիճակ է, ես ուղղակի չգիտեմ, չեմ ուզում ավելի գրեի կարտահայտվել, բայց դրանք արժանի են ամենավատի։ Ես ապշած եմ ազգային ժողովում նստած կին պատգամավորների վրա, ամոթ ձեզ, դուք հայ չեք, հայ կին չեք, հայ մայր չեք, որ ձեր երեխան չի զովել նշանակման մնացածինը, հեչ, հենց էնպես հավիճուտ է զովեցին գնացին, Ռուսիներ Բադալյանը երաբլորում դերանը մինչև ստեղ բացածի ծաղումը, ամոթ քեզ, երկու տղա ունես, Որտեւ քո երեխան չի գնալ սահմանը, դրա համար ծիծաղում ես, այն էլ երաբլուրում, մարդկանց վշտի վրա, ու Արփին է Դավոյան, ամոթա քեզ, դու ինչ հայ ես, որ չգիտես Շուշի է, թե Շուշա, դու գիտե եղել ես Շուշիը, ապրել ես, տեսել ես, ես չգիտեմ շատ-շատ բաներ կարող եմ ասել ես դրանց վրա, ամոթ իրանց, ուրիշ բան չեմ ասում։ Սա իմ երկին է, ես ոչ մի տեղ գնացող չեմ, ես դողում եմ ամեն մի քարի, դողում եմ ամեն մի երիտասարդի մազի համար, տեսեք իմ գործը չի, բայց ես ընդեղ ծաղիկներ եմ ցանում, որ քաղաքը գեղեցիկ լինի, ինչ այս ձեր առածը։ Տեղ եկեք, որ պատգամավոր Մհեր Սահակյանին զրկել են անձեռն մխելությունից։ Տեղյակ չեմ։ Ինչի համար։ Ես տեղյակ չեմ, ճիշտն ասած։ Օրեր առաջ ԿՊԱ-ական պատգամավոր Վլադիմիր Վարդանյանի հետ ունեցած բանավ կրվի պատճառով։ Ես գտնում եմ, որ ճիշտ չի տենց մի անգամից զրկելը պատգամավորին։ Իսկ ինչու են զրկել ըստ ձեզ։ Նայած որ կողմից է, ես մի քիչ չեմ հետաքրվել, թե ով են, եթե
Զրկել են որովհետև ընդդիմադիրա։ Ընդդիմադիրը Հայաստան դաշնակցի։ Եթե դրա համար են զրկել, ճիշտ չի, եթե կոնկրետ ինչ որ հետաքննություն կա, թող հետաքննությունը պարզեր, եթե մեղա, մեղավորան, եթե մեղավորա, թող էլի զրկեին, բայց եթե հենա նոր պետք է պարզեն, զրկեն նոր պարզեն, ինձ թվում է ճիշտ չի։ Տեղակ է։ Արդար է։ Չգիտեմ ինչ ասեմ, արդար է ինձ թվում է։ Ինչու՞։ Որտեղ դե ինչի հարված է պատգամավորի գլուխը ճղելա։ Ո՞նց հարմա պատգամավորը, ասենք ճիշտ չի։ Չգիտեմ, իմ կարծիքով ճիշտ են արել։ Ախր ոչ մի բան չի պատժվում այս երկրում, ոչ մի բան։ Ինչ ուզում են անում են, ոնց ուզում են անում են։ Ես չեմ, չգիտեմ ինչ ասեմ։ Մինչև հիմա օրինակ ո՞վ է պատժվել։ Ոչ մեկը։ Ամեն առարկա անում են, ոչ մեկն չի պատժվում, չգիտեմ։ Ես թվում եմ, եթե ինչ որ ճիշտ է օրենքը պատժելու, ուրեմն ճիշտ է։ Եթե էլի պետք է բաց թողեն, էլի թողել են, ես գիտեմ որ թողած է։ Էլի ինչ ասեմ, չգիտեմ։ Չենք հասկանում այս երկրում ինչա կատարվում։ Արեք, ես նոր կուսակցությունից եմ գալի։ Հավես չունեմ խոսալու։ Բանա։ Ինչ ասեմ, եթե պետությունը ինչ ուզում են էլ անում է, առանց հաշվին նստելու ժողովրդի այլ մնացած բաների, դո ասածս ոչ մի բան նշանակություն չունի։ Դու ինչ ճիշտ հասկացեք, չեմ ուզում վատ խոսքերով սկսել, ես Նիկոլը մեր գլխին նստելավ ու ինչ ուզում է լինել անում, ոչ օրենքնա պահպանում, ոչ մի բան։